սիրելու եմ հենց այդ։ Get ready with us։ Ես ու Յանան պատրաստվում ենք, որ մի բան խելենք Վենեցիայով։ Ուրեմն վաղը ես ու Նարեն նշելու ենք մեր ծնունդը, մեր իմ ծնունդը մայիսի 7-ին է, Նարենինը մայիսի 8-ին, բայց մենք նշում ենք մայիսի 23-ին։ Ես սկսել եմ վերջապես իմ խուճուճ մազերը հետ բերել, որովհետև զգացի, որ մի քիչ արդեն շատ երկար եմ իրենց անոտ ուղղացնում, փչացնում ու որոշել եմ, որ շատ քիչ եմ ուղղացնելու, ինձ թվում է դեռ նորմալ է իրենց վիճակը, շատ չեն վնասվել, չէ՞։ Հենց վնասել ինչ է, նորմալ է։ Այո, նորմալ է։ Բայց այն Ստենց բոլորի վերջին զանգը շնորհավորում ենք։ Ես մյուս տարի եմ պատմել, շնորհակալություն, ուսվա մի ասել։ Ամենահավես մասը նա ես, որ 9-րդ դասարանում Ամերիկան եմ ավարտել, ես այդ վալսը շատ-շատ եմ սիրում, մեր մոտ չկար Ամերիկայում, բայց 12-ին կպարեմ։ Բայց 12-ին ես վալս կպարեմ, Կստացի ինձ հարցրել էին ինչ բլաշ է ես քսում, ես այս բլաշն եմ օգտագործում, բայց համ էլ օգտագործում այս մեկը, համ էլ օգտագործում եմ այս մեկը։ Իմ մեյքափ ռուտիները իրար հետ ոչ մի տիպի կապ չունեն, ասեմ։ Հետաքրքիր փաստ, չնայած որ ես եմ մեծ Յանայից, Յանան ինձ այն շուտ սկսել։